Շատ արդյունավետ և անվճար խորհուրդներ, ինչպես կարելի է նիհարել։ Առաջի հերթին դարձրեք ձեզ համար կարգ ու կանոն ձեր սնունդի մեջ։ Նախաճաշ, ճաշ, ընթրիք, ֆիքսեք ժամերը, դրեք բուդիլնիկ, որ ձեզ հիշացնի, որ այս ժամերին դուք պարտադիր պետք է սնվեք։ Դա մինիմում, մինիմում 3 անգամ։ Երկրորդը, գիշերը պետք է քնել։ Եթե դուք ուշ եք քնում կամ ընդհանրապես չեք քնում գիշերները, դա դանդաղացնելու է ոչ միայն նիհարելու պրոցեսը, ձեզ շատ դժվար է լինելու սնվել առողջ, լինել ֆիզիկապես ակտիվ, և ձեր հորմոնային դաշտը ձեզ ասելու է՝ հաջող, ես ուտելու եմ այս երրորդ էկլերը։ Երրորդ քայլ, դուք պետք է ավելացրեք ձեր օրակարգի մեջ ֆիզիկական ակտիվությունը, պլանավորեք և անպայման դա արեք, մարզեք, մարզվեք, քայլեք, պարեք, անպայման պետք է շարժվեք օրվա ընթացքում մինիմում 40 րոպե։ Եթե չեք հասցնում, շուտ արթնացեք առավոտյան կամ ընթրիքից հետո արեք, հաստատ դուք գտնում եք ժամանակը սոցցանցերի համար ու լիքը բաների վրա, որ չի բերում մեզ։ Հաջորդը, ուզում եք, չեք ուզում, սիրում եք, չեք սիրում, բայց ջուրը մեզ օգնում է նիհարել։ Ճարպը, երբ որ հալվում է, մի մասը դառնում է օդ, մյուս մասը դառնում է ջուր, պետք է դուրս գա օրգանիզմից։ Դրա համար ամեն օր խմեք մեծ քանակությամբ ջուր։ Իսկ ինչքան ջուր խմել, ոնց խմել ջուր, դուք կարող եք ավելի մանրամասն իմանալ մեր էջում, հետևեք իմ Instagram-ին Ռոզանա 5354, սննդակարգին, ապրելակերպին և աշխատեք փոքր քայլերով գնաք դեպի առողջ ապրելակերպ։